Կոմիտեից հրաժարվում եմ որոշման եզրափակիչ մասը։ Ղեկավարել է ФԿՐ-ական դատավարության օրենսգրքի 15, 35, 115, 116, 117, 122, 127, 270 հոդվածներով դատանը, 125 հոդվածներով դատանը որոշեց։ Մեղադրյալ Սերժ Ազատի Սարգսյանի պաշտպաններ Հակոբյանը և Մակինյանի միջնորդությունը բավարարել մասնակի, մեղադրյալ Սերժ Ազատի Սարգսյանի նկատմամբ տրված խափան միջոցը բացակայելու արգելքը վերացնել։ Մեղադրյալ Սերժ Ազատի Սարգսյանի նկատմամբ որպես այլընտրանքային խափան միջոց կիրառել գրավի չափ սահմաններով 5 միլիոն դրամ գումարը, գրավի գումարը, եռօրյա ժամկետին ենթակա է վճարման նրա արտաքոսություն դատարանի արտաբյուջետային թիվ 90 00 18 00 90 75 դեպոզիտ հաշվին։ Գրավը կիրառված համարել գրավը մուծված լինել հավաստող փաստաթուղթը դատարան ներկայացնելու պահից։